Ari Erego, Sireliari Nagisner, Anka Mijeves, Kamiar Anxezi, Veratarca Eteja Dakrov, Volunu Badagne, Oktagara La Lajastani, Evmas Kazme, Lajastani Gyankin, Merga Eline Nelov, Te Spirki Meč, Te Lajastani Meč, Ugvelov, Mer Polor Garo Odjunera, Ev Mer Kidelika, Ev Mer Uža, Vera Ganknelu, Amar Iskagan, Jovertavar, Hairenikme, vor bidi nerkrave, vera tarțene, spirka haiera, voronk aisor lăcazen, aiastane, evgălăken, crete amenor. Aisor va imzrakira, bidi pagana, erec masere, pait nahkananiga, inșpeschidec, anțiașapat, menk suitstăvietink, menk antibetsank, erec până baban neruhet, aiastanen. Ելյան Ներսեսյանը, Աննա Աղլամազյանը և Լևոն Գալստյանը։ Եվ դեսանք, թե ինչ ահռելի իրավիճակ է այսօր հանքարդյունաբերության հետ կապված բնությունը քանդելու և վնասելու և դքիդապար և ոչ քիդական հիմքերու վրա հիմնված, որուն հետևանքները այդ բոչամպարներու մասին է խոսքը անշուշտ, որոն հետևանքները անթարնալի են։ Եվ կանի որ հերու է իրենց դուներեն և բալադներեն, Հայաստանի իշխանություններու դուներեն և բալադներեն, կարևոր չէ, ինչ որ գուզե թողլա։ Կանի որ իմ բարդեզից մեջը չեք, ինչ վատություն գուզե թողլա։ Այդ դեղի պնակտություն գա, կամ չի գա, այդ դեղը գենտայներ գան, այդ դեղը ոչխար գա, գով գա, որ գարած է, չուրը գխմ է այդ աղդոտ չուրերը, հիվանդյուններ գլան ժողովրդին և որուն հետևանքով մարդիկ զարմանի չէ ասիկա, ասիկա 20 տարի է ասի իրավիճակի մեջ երգիր մտարձած է, ավելի 15 տարիներու ընտացգի մանավանդ։ Ուրեմ են, իմ առաջին պաժինը բիդի գապված լա Զարուհի Փոստանջանի հետ, ուր զինքը հանեցին Եվրոպայի խորհրդի պատվիրակության գազմեն, և ուրեմ են բիդի դեսնենք այդ մի քանի դեսայարիզները և նաև բիդի նայինք դեսայարիզմը, թե ինչ է ուզում ընդիմությունը, արդյոք ընդիմություն գա Հայաստանի մեջ, չգա, թիդենք այդ բոլորը և ձեր գարձիկները ուզեմ առնել այսօր, տարբեր նյութերու հետ կապված, խնդրեմ դիտեք, և իտուք ինձ հետ կրնաք կապվիլ իմեյլով, այդեղ կրված է info@returntoarmenia.com և բոյև է պան որ գուզեք ասել, խնդրեմ իմելով գրնանք կաբիլ աշխարի բոյև է դեղեն, ընպես որ հիմակվա թյուրությունները շատ են։ Լավ, թիդեն գադիկա և կմիանանք ձեզի անգետ շնորհակալություն։Հարգելի գործընկերներ, կես ժամ առաջ Հովիկ Աբրահամյանի մոտ տեղի ունեցավ խորհրդակցություն, որի ամբողջ երեկվանից էր այդ խորհրդակցությունը նախաձեռնվել։ Պարոն Աբրահամյանի կողմից այդ նախաձեռնությունը հետևյալ միտքն է հետապնդում, ամեն ինչ անել, որպեսզի այլ կարծիք Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում չհնչի, և տվյալ պահին պարոն Աբրահամյանը ավտորիտար որոշում է կայացրել ժառանգություն խմբակցությանը հանել Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի ազգային պատվիրակության կազմի։ Այս ավտորիտար որոշման վերաբերյալ իհարկե կլինեն համապատասխան բողոքարկման գործընթացներ, պարոն Աբրահամյան, ես ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ ձեզ սպասվում են շատ դժվարին օրեր, այդ թվում նաև ձեր ուսակիցների։ Բացի այն, որ դժվարին օրեր են սպասվում, սա ձեզ, այս գործողությունները ձեզ չի ներվելու։
Հաջորդ տարվա հունվարի 1-ից ընդդիմադիր ժառանգությունը ներկայացված չի լինի Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում։ Ազգային ժողովի նախագահն այսօր սահմանել է միջազգային պատվիրակությունների համամասնությունը, որով ժառանգության փոխարինող անդամի տեղը տրվել է իշխանական օրինաց երկրին։ Վեհաժողովում ժառանգությանը Զարուհի Փոստանջանն էր ներկայացնում։ Ժառանգություն խորհրդարանական խմբակցության ղեկավար Փոստանջանի կարծիքով Աբրահամյանի այսօրվա նախաձեռնությունը անմիջականորեն կապված է Սերժ Սարգսյանին կազինոյում խաղալու մասին տված իր հարցի հետ։ Ինձ հետապնդում են այդ հարցի համար, հայտարարեց Փոստանջանը։ Հենց Հովիկ Աբրահամյանը ինքն է իր դեմ ցուցմունք տվել, որ այո, ինքը հետապնդում է ժառանգության ներկայացուցչին, նրա համար, որ նա հարց է հղել Սերժ Սարգսյանին։ Ընդդիմադիր պատգամավորը կարծում է, Հովիկ Աբրահամյանի նախաձեռնությունը նաև այլ ենթատեքստ ունի։ Ժառանգությանը մեկուսացրին, որպեսզի եվրոպական այդ կարևոր հարթակում ներկայացված լինեն միայն մաքսային միությանը կողմ ուժերը։ Ձեզ դժվարին օրեր են սպասվում, այդ գործողությունները ձեզ չեն ներվելու։ Արդեն նիստերի դահլիճում Հովիկ Աբրահամյանին այս բառերով դիմեց Զարուհի Փոստանջանը, ով այսօր առավոտից եվրոպական տարբեր կառույցներին ուղված նամակներ էր պատրաստում։ Պատգամավորը մանրամասնեց, իշխանությունն իր նախաձեռնության ձեռքը կրակն է ընկնելու, պատվիրակության ընդդիմադիր անդամին իշխանականով փոխարինելով խախտվել է բազմակարծությունը, ինչը Եվրոպան նրանց չի ների։ Եվ ոչ միայն Հովիկ Աբրահամյանին, իհարկե նաև իր, այսպես ասենք, խմբակի ղեկավարին Սերժ Սարգսյանին նույնպես շատ հետաքրքիր օրեր են սպասում։ Հանրապետական խմբակցության ղեկավար Գալուստ Սահակյանին Փոստանջանի նկարագրած հեռանկարը սարսափահար չարեց։ Շատ եք վախեցել։ Երեք միատ բարու սևակը հետևյալ տորն ունի, որ 110 տարի ես վախենում եմ դիրավոր ու բութ հավատացյալից, հետ վիճակն է։ Ով ինչ ուզում է կասկածի, ճշմարտությունը նա է, ինչը որ արդեն կատարել ենք։ Զարուհի Փոստանջանն այսօր շատ էր վիրավորված իր ընդդիմադիր գործընկերներից, պատվիրակությունների նոր կազմերի մասին այսօր առավոտյան Հովիկ Աբրահամյանի աշխատասենյակում էր տեղեկացել։ Իր հետ նույն քննարկմանը ներկա ընդդիմադիրներից որևէ մեկը նրա պնդմամբ ժառանգությանը չէր փորձել պաշտպանել։ Ցավալին այն է, որ այդ բոլոր ներկաները, հատկապես ես ի նկատի ունեմ հակ ներկայացուցչին, որևիցե հակադրում չեղավ, ընդհակառակը ողջունեցին։ Այդ ցավալին դա է, որ այդ մարդիկ, ովքեր իրենց պաշտոնապես իշխանություն չեն համարում և ասում են, որ նրանք ընդդիմադիր են, այդ անձին փաստորեն աջակցում էին այսօր իշխանական որոշմանը և համալրում էին ազգային պատվիրակության կազմը իշխանության անդամով, իշխանության ներկայացուցչով։ Ողջունել ասելով ինչ նկատի ունեք։ Ողջունել հենց որ այո, մենք համամիտ ենք պարոն Աբրահամյան այս կարգի հետ, ցավալին դա է։ Հայազգային կոնգրեսից Լևոն Զուրաբյանն ասաց, Փոստանջանի պնդումները չեն համապատասխանում իրականությանը, իսկ ԵԽԽՎ պատվիրակությունից ժառանգությանը հանելու մասին Զուրաբյանի կարծիքը հետևյալն է։ Հանրապետականները հիմա այդ փաստակը դերում են, ասում են 8 հոգի են ԵԽԽՎ-ի պատվիրակության մեջ, ուրեմն 5-ը պետք է լինեն հանրապետականից, որովհետև մենք ունենք բացարձակ մեծամասնություն, ուրեմն եթե մենք ընդամենը 3 հոգի ունենք այդ պատվիրակության մեջ, պատկերացրեք ինչ զիջումների են գնել, ինչ զիջումների են գնացել, ինչքան ժողովրդավար ենք, ինչքան արդար ենք։ Զուտ ֆորմալ առումով կարծես թե արդար պահվածք է և արդար մոտեցում, բայց նորից եմ ասում, մենք գիտենք, բոլորս էլ շատ լավ գիտենք, որ ընտրությունները կեղծվել են։ Հիմա դրանից հետո խոսել պատվիրակությունների արդար կազմավորման սկզբունքների մասին, կարծում եմ ավելորդ է։ ԲՀԿ խմբակցության քարտուղար Նաիրա Զոհրաբյանը պատվիրակության կազմը բալանսավորված է համարում։ Վեհաժողովի աշխատանքներին 4 իշխանական, 4 ոչ իշխանական անդամներ կմասնակցեն։ Աբրահամյանի որոշման մեջ էլ խախտում չի տեսնում։ Այս ինչ որ առաջարկվել է, մի անգամայն համահունչ է ԵԽԽՎ կանոնադրությանը և որևէ խախտում միջազգային իրավունքի, միջազգային նորմի և քաղաքական ուժերի բալանսավորվածության կամ գենդերային հավասարակշռության խախտում չկա։ Միակ ոչ իշխանական ուժի ներկայացուցիչն Արմեն Ռուստամյանն էր, ով ափսոսանք հայտնեց, որ Փոստանջանը պատվիրակության կազմում ընդգրկված չի լինելու։ Կարմի դաշտ, որտեղ նա անգերազանցելի էր, ըստ դաշնակցական Ռուստամյանի, Փոստանջանը կարողանում էր տարբեր ստորագրահավաքներին ներգրավել անգամ ոչ հայամետների, բայց եւ այնպես Աբրահամյանի այսօրվա որոշումը նա էլ նախընտրեց չքննարկել։ Կառնակարգել այս ամեն ինչը, կարգավորել եւ որոշումը կայացնել իսկապես ազգային ժողովի նախագահի լիազորությունն է։
Ընդդի Մադրիդի դաշտում տիրող իրավիճակն ըստ քաղաքացիների պայմանավորված է այն հանգամանքով, որ նրանք այդպես էլ չկարողացան միավորվել եւ ընդհանուր ճակատով հանդես գալ։ Իսկ ընտրությունների նախաշեմին կուսակցությունների համատեղ պայքարը իշխանական բուրգի դեմ սովորաբար ավարտվում է քաղաքական ապահարզանով, որովհետեւ պայքարի առանցքում հանրության շահը չէ։ Համարյա չկա քաղաքական դաշտ գոյություն չունի։ Հիմա ամեն մեկ իր շահին իր օգտի համար է ինչ որ ուզում անի։ Բոլորը ձևական են։ Ժողովի բանը չի ասում, ժողովի բողոքը չի ասում, ժողովի ասածը չի ասում։ Մա հաշվի չեն արվում, չեն գնատում ժողովին։ Դամա ժողովի արդեն նատայել էլ, ոչ մի արդում քաղաքական չի զբաղվում։ Ժողովուրդը ոնց որ թևաթափ եղավ ամեն ինչից և չի հավատում էլ ոչինչի։ Աշխատում են ամեն կերպ, ոնց են ասում, իրենց գլուխները պրծացնեն այս ամենից, քան պայքարեն մնացածները։ Քաղաքական դաշտում տեղի ունեցող զարգացումներին հայաստանյան ընդդիմադիր դաշտն արձագանքում է ծուլորեն։ Ժամանակին երկրի արտաքին դիվանագիտության պատասխանատուների կառավարության հրաժարականը պահանջող դաշնակցական գործիչների օրակարգից այդ կետերը դուրս են եկել։ Լճացում է, թե բնականոն գործընթաց հարցին հույդա պատգամավոր Աղվան Վարդանյանը տալիս է հետևյալ պատասխանը. Համապետական ընտրություններն ավարտվել են և քաղաքական հիմնական իրադարձություններն առջևում են։ Իսկ ինչով են զբաղված դաշնակցական գործիչները։ Կարող է որոշ մարդկանց մոտ տպորություն ստեղծվել, թե որոշակի լճացում ունկա որոշակի օներ կան, բայց ես դրա հետ համաձայն չեմ։ Մենք աշխատում ենք, դաշնակցությունում ենք աշխատում, ենք մեր ծրագրերն ենք իրականացնում, մեր ներքին խնդիրներով ենք զբաղվում եւ նաեւ ունենք նախաձեռնություններ, որոնք փորձում ենք հասարակությունը համախմբել դրանց շուրջ։ Ամենահիմնական նախաձեռնությունը, գիտեք, մենք ապրել ենք Հայաստանում արտագաղթի կասեցման նոված նախաձեռնությունը։ Պարբերաբար կառավարության վարած սոցիալ-տնտեսական քաղաքականությունից դժգոհ այլընտրանքի կարգավիճակում գործող ԲՀԿ-ն կպահանջի արդյոք առանցքային որևէ պաշտոն զբաղեցնող մեկի հրաժարականը։ Խմբակցության ներկայացուցիչ Մուշեղ Պետոյանը նշում է, կուսակցության անունից խոսելու իրավասություն չունի, որոշողն իրենց առաջնորդն է, ԲՀԿ-ում ըստ նրա որտեգրել են հետևյալ քաղաքականությունը։ Լավին լավ ենք ասելու, վադին էլ վադ ենք ասում, որ օրինագիծը, որը որ իոկուտ մեր ժողովրդին է, մենք լավ ենք ասելու, կողմ ենք վերգնում, որը որ վատ է, մենք վատ ենք ասելու։ Ես կուսակցական մարդ եմ, ցանկացած որոշում ընդանուր կուսակցության որոշման հետ եմ քայլելու, շարժվելու։ Իսկ օրինաց երկիր կուսակցությունը որպես քաղաքական ուժ վաղուց արդեն դարձել է հանրապետականների կցորդը։ Այստեղ ցանկացած որոշում կայացնում են կոալիցիոն հուշագրի համաձայն, այսինքն Արթուր Բաղդասարյանի ղեկավարած կուսակցության անդամներն առաջնորդվում են Սերժ Սարգսյանի հրահանգներով, հետևաբար քննադատությունները և հրաժարականի պահանջներ ՀՀԿ-ականների շուրթերից չեն հնչի։ Օրինաց երկիր կուսակցությունը կոալիցիոն քաղաքական ուժ է և իրականացվում է, ուրեմն, տարբեր ոլորտներում քաղաքականություն, հա, պետական քաղաքականություն։ Այսօր այդպիսի խնդիր չի դրված և այսօր մենք այդպիսի խնդիր չենք դնում եւ այդպեսի հարցադրում էլ չունենք։ Ընդդիմությունը չունի հստակ օրակարգ եւ առաջնորդվում է պահի թելադրանքով, կարծում է ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովը, իսկ որ նրանց օրակարգում չկա իրենց առաջնորդի կամ որևէ գերատեսչության ղեկավարի հրաժարականի պահանջ, Շարմազանովը բնական է համարում։ Ընդդիմությունն ըստ նրա հրապարակներ լցնելու եւ ծայրահեղական հայտարարություններով հանդես գալու համար չէ։ Ընդդիմության նպատակն է հավաքել ժողովրդին հրապարակում եւ ասել. Ես եմ այն ընդդիմությունը, որը ձեր օգնությամբ եւ ես եմ այն գործիքը, որի միջոցով դուք կգաք իշխանության։ Հենց դա չի ստացվում, ժողովուրդը հիաստափված գնում է տուն, ասում է, այս անգամ էլ չեղա, որովհետեւ սրանք էլ մեզ խաբեցին ու գնում են։ Քաղաքական ուժերը խոսում են փոփոխություններից առաջին կենացների մակարդակով, փորձելով որքան հնարավոր է հիմնավոր պատճառներ գտնել, թե ինչու չպետք է դնել նախագահի կամ որևէ ցախողված ճինովնիկի հրաժարականի պահանջը։ Փայլակ Վարդյան, Գոր Հովանիսյան, Գալա Նյուս։Այո, ըստ վերջին դեսարարի վերջավորության տեսանք Շարմազանովը, որ հանրապետական կուսակցության ղեկավարներն է, ասաց, որ ընդդիմությունը չի կարողանում ուրեմն հաջողիլ, իսկ չի կարողանում հաջողիլ ոչ թե որովհետև քվեները ուրեմն քվեներ չեն հավաքած, այլ քվեները խեղաթյուրված են։ Անոր համար է, եթե 100-100 առած լայն նորեն պիտի չի հաջողեին, որովհետև այս իշխանությունները նպատակին հստակ է դգարացնել և չեզոքացնել ոևէ գազմագերբություն, գուսակցություն կամ անց, որ իրենց հագարակ է։ Եվ հետևաբար մի ահեծան իշխանություն մնա այսօր, որ ժողովրդավարության հետ կապ չունի։ Ամենց որ անգարելի է, որ
մեգը, որ ինչպես ընդրություններու, անցյալ ընդրություններու նախագահական, Ռաֆի Հովհաննեսյանը, որ մեծամասնություն շահած էր, իրեն դուրս հանեցին, շատ բարձ է, ամեն ինչ սկիզբեն ձրակրված, որոշված և պլանավորված, որ ոև է մեկը, որ պիտի բայկարի իրենց թեմը և իրենց մաս չի գազմեր, պիտի գործընցնե, ամպես որ այս մթնոլորտի մեջ այդպիսի խոսակցություն անիմաստություն է, և դեսանք ինչպես Փոստանջանին գահանեն, եթե գարդիկներ գանք խնդրեմ հրամեցեք, գնաք դալ, Փոստանջանին ինչպես հանեցին, և անոր դեղը տրին իրենց մարդը, և դեսանք, թե ընտիմությունը ինչ ծևի ընտիմություն գա այսօր Հայաստանի մեջ, և միակ իսկական ընտիմությունը այսօր, ինչպես հայտնի է, ժառանգության գուսակցությունն է, և մանավանդ ղեկավարված Զարուհի Փոստանջանի կողմ է, զորավոր դիգիմը, քաչ գիմը, որ իրականությունը գսե և չի վախնար։ Իսկ մյուս կուսակցությունները գտեսնենք, թե արդեն դաշնակցությունը մանավանդ գաբունի, դիրեկտ կերծևով գաբունի այս իշխանության հետ, թե ըսպիրկի մեջ, թե հայրենիքի մեջ։ Եվ երբենք պատասխանատու են բոլոր այն վնասներուն այսօր, որ կգադարվի Հայաստանի մեջ, որտև եթե իրենք ընդդիմություն լայն, Հայաստանի մեջ շատ ավելի այս Սերժ Սարգսյանի իշխանությունները շատ ավելի ուշադիր պիտել լայն իրենց օրինազանցումներում մեջ, բայց քանի որ ամեն մարդ կձապահարե, այս պարակային գրնակ կառնե և այս իշխանությունը կլինի այնինչ, որ ինքը գուզե, դժբախտաբար սպիրկը այդ անգախությունը չունի գերևի, որ իրականությունները ասե ինչպես որ է, և ինչից են բախենում, հա հեղափոխական դաշնակցություն, այդ հեղափոխական փարը մեծ իմաստ ունի, բայց ինչ ձևով օգտագործվում է այսօր, այլևս արժեք չունի այդ հեղափոխական փարը այդ կուսակցության մեջ։ Այո, ռամեցեք, այո, ռամեցեք, Զարուհին ջհուդ պորնեկել, այո, ռամեցեք, այո, ռամեցեք, ուրեմն, ես հիմա պիտի անցնեմ հաջորդ տեսահերիզին, Զարուհին իսկապես, որ քաչարի գիմն է, որը իրականությունը գսե և չի վախնար, ահա Վասիկ, մենք օրինակ պետք է առնենք ժողովուրդ, եթե մենք շարունակենք այսպես ընգրկած և վախկոտ, մենք դեղ չենք հասնիր, մեր թշնամիները մեր չորս կողմն են և մեզի գդգարացնեն ամեն օր, Հայաստանեն արդակախտը գշարունակվի, և այսօր գուզեն բոլոր, ուրեմն, կարևոր բաշտոնները առած են արդեն, ամպես որ ով որ քննադատե գվնասվի, և գտեսնեք ինչ ձևով մոտեցան Զարուհի Փոստանջանին, և այս աբուշները այստեղ հիմա հեռախոսով ինչ աբուշ բաներ գսեն, ամպես որ քիզեր պիտի չառնեմ, մեկ հատ փորձեմ, այո, ռամեցեք, բարեցեք, այո, ռամեցեք, այդ աբուշ Տիգրանն ա վիժվածքը, թուրքի վաստակ այդ Տիգրանը, շահագատուն դրան զայնի տվեք աբուշին, այո, ռամեցեք, այո, ռամեցեք, բարև ձեզ, այո, Հարություն ջան, այո, այո, ռամե, Հարություն ջան, շատ ճիշտ է, ամբողջ ազգային ժողովի ընդամենը երկու մարդ կա, մեկը Նիկոլ Փաշինյանը և Զարուհի Փոստանջանը, այս նրանք մեկը պետք է նրա ազգային ժողովի նախագահ, ամուսն էլ պրեզիդենտ, այդտեղ բոլորին պետք է գնդակահարեն, որտեղ բոլորն էլ գնդակահարելով եկան պաշտոնների, ամբողջ ազգային ժողով նրանք բռնեցին, գնդակահարեցին, բոլորին, վարչապետով, պանով, բոլորին գնդակահարեցին, ազգային ժողով, հիմա հերթը իրացն է, Զարուհի երկուած խելացի խոսք ասեց, հարկավոր է բոլորին, կտեսնեք ձեր հալերը, եթե դուք ինձ ես զրկում եք ամեն ինչից, աստված է Զարուհի Փոստանջանն էլ, Նիկոլ Փաշինյանն էլ, մնան իրանց գործերին, թե չէ, այս ընդդիմությունը, սա փողեր առել են իրանց, բանից ձերջից փողեր առել են մարդը միլիոնով, երկու միլիոնով, յան են տվի ամեն ինչից, հարություն, շնորհակալություն, շնորհակալություն, այո, ռամեցեք, պարոն Արուտ, այո, ընդեղ էլի ձայն խոսում են ինչ-որ, ես ողջունում եմ ձեր հաղորդումը, շնորհակալություն, պարոն Արուտ, ուզում եմ մի բան ասեմ, ես Զորի Բալայանը դեռ գովում է, որ ռուսներին
նամակա գրել, որ Ռուսաստանը պետք է Ղարաբաղը պետք է Ռուսաստանի կազմի մեջ մտնի, այդտեղ գալիս են դրա համար հավաք են անում, որ Ղարաբաղի բաները մաքրեն, ես չեմ հասկանում, ես ինչ պատմություն է դա։ Շատ լավ։ Լսում եք, պարոն Ազատ։ Այո, այո, հիմա պատասխանեմ։ Այո։ Այո, անգեր կարևոր հարցեր կան, այսօր այս իշխանությունները այնպիսի վատ բաներ գնեն, արդակախտ և օրինազանցումներ, վարչապետը Գիբրոսի մեջ, ուրեմն օֆշորային նյութական շահեր ունի և այլն և այլն, ամենց որ հիմա Զորի Բալայանի հարցով ես չեմ ուզեր սպաղիլ, և եթե իշխանությունները ցայներն ինչ են աներ, ասված գիտե ինչ հարաբերություն կա, ամենց որ չեմ ուզեր այդ մասին խոսիլ իսկ։ Այո, հրամեցեք։ Բարի երեկո ձեզ։ Այո։ Այդ տխմար տղամարդը, որ Զարուհի Փոստանջանի մասին այդպեսի արտահայտություն արեց, ինքը չի զգում, որ ինքը իր անունն է տալիս։ Զարուհի Փոստանջանը հիմի ժառանգության նախագահն է։ Այո։ Որ ինքը իմանա, իհարկե։ Այո։ Ոչ մեկը Զարուհու նման համարձակ չի։ Բրավո։ Ապրե Զարուհի ջան։ Եվ պաստապան պատրաստված գին է։ Այո, իր աղջիկն է պաստապան, սովորում է համասամ, չորրորդ կուրսում է, ինքն էլ է պաստապան։ Եվ Զարուհին, որ այդպեսի արտահայտություն արեց նախագահը, շատ ճիշտ արեց, և այդ իր աղջկա ամբողջ ուսանողական ընկերները միացել են իր աղջկան և հավանություն են տվել։ Շնորհակալություն դիգին։ Այո, հրամեցեք։ Հարուկ ջան, երկրորդ անգամ ասեմ, այդ տղամարդը Զարուհի Փոստանջանի քակը ուտի, քակը, որ հասի նրան։ Այո, հրամեցեք։ Հալո, բարև ձեզ։ Հրամեցեք։ Պարոն Հարուկ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես ձեր հետ եմ խոսում։ Այո, այո, ինձ հետ խոսում եք։ Ուրեմն ես մի բան կասեմ, Զարուհին շատ ճիշտ արել, որ ասել է, որովհետև ասելով պետք է պարզվի այդ ամեն ինչը, դա մեկ, երկրորդը, այդ հիմարը, որ խոսած, դա գլուխը պատին է տվել, եթե այդքան տղամարդ տղայ է, թող հետ գնան դեռ։ Այո։ Իսկ երրորդն էլ, դրանց, ես արդեն խոսալ է, հաղորդումները, բանը, արդեն ես ուղղակի կասեմ, որ մեր ժողովրդի, Հայաստանի այս ապրող հիմիկվա ժողովրդի, մոտ 70% անինքնասեր է դարձել։ Ուրեմն մի հատ աղվանստանցու չափեր չկա, որ դրանց տերոր է պետք անել, մեծից փոքր տերոր է պետք անել, ոչինչ, թող մի քիչ էլ չորը թացի հետ կոտրվի, վարվի գնա, բայց դրանց տերոր է պետք անել։ Այո։ Այդքան բան կասեմ, որտեղ այս խոսակցությունները արդեն խոսալով մեկ այդանք իրանց որդը տանում է։ Այդ Շահնազարով այն զիբիլ է, այդ ու այդ լակոտը, որ ես չգիտեմ, միշտ թուրքի լակոտներ են եկել արդեն ըստ կառավարության գլխի։ Էսի Ռոբերտ Քոչարյանի ժամանակ, երբ որ Ալիևի հետ հանդիպեց, հենց ընդդեղից պայմանավորված ու ծախված է մեր երկիրը, արդեն քանդելով գնում էր հերթականությամբ։ Դրա համար սրանց դեմը խոսալը, հաղորդումներ կազմակերպելը արդեն ավելորդ է, դրանց տերոր է պետք մենակ։ Չա, շնորհակալ եմ։ Հիմա պիտի անցնիմ հաջորդ բաժինին, հետաքրքիր Մեուգես Ռոբեյանոց տեսահարիզմը կա, գրին կարտն ու հայերը, դիտեն գադիգա և գմիանանք ամիջապես հետ, շնորհակալություն։ 22-ամյա ջազ երգիչ Դավիթ Երանյանն իր ապագան տեսնում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Նախորդ տարի նա մասնակցել է գրին քարտ խաղարկությանը և հաղթողների շարքում հայտնվել։ Միաժամանակ խոստովանում է, երկիրը լքել է, այնքան էլ հեշտ չէ։ Գուցե եւ ճիշտը մնալն է, չգնալը։ Որքան էլ Դավիթը մտորումների մեջ է, սակայն իրեն չի զրկի ԱՄՆ-ում կրթություն ստանալու հնարավորությունից։ Այս պահին սովորում է Երևանի Կոմիտասի անվան կոնսերվատորիայի ջազ վոկալ բաժնում։ Ցավոք սրտի կոնսերվատորիայում սովորելը, ավարտելը, ես չեմ կարծում, որ կայանալա։ Ի տարբերություն Դավթի, մեր բնակչության մի ստվար զանգվածը առանց վարանելու պատրաստ է ապրել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, վստահեցնում է Green Card AM նախագծի կոորդինատոր Ռիփսիմե Հակոբյանը։ Գործակալությունը վճարովից առայություն է մատուցում Հայաստանի բոլոր այն քաղաքացիներին, ովքեր ցանկանում են մասնակցել Green Card խաղարկությանը։ Նախորդ տարիների համեմատ այս տարի միայն այս գործակալության տվյալներով դիմողների քանակը աճել է 15-ից 20%-ով։ Գրակշռում են 20-ից 35 տարեկան անձինք։
Խաղարկությանը մասնակցելու համար քաղաքացին գործակալությանը վճարում է 4000 դրամ, իր փոխարեն անհրաժեշտ փաստաթուղթը լրացնելու համար։ Ախտելու դեպքում գումարներ են անհրաժեշտ նոտարական ծախսերի, դեսպանատան, բժշկական ապահովագրության, իսկ հետագայում նաև ԱՄՆ-ում նախնական բնակության համար։ Թեև ծախսերը բավականին մեծ են, սակայն մեր քաղաքացիների ակտիվությունը գնալով աճում է։ Ամերիկայի կառավարությունը այս տարի հայտարարել է ընդհանրապես ամբողջ աշխարհում։ Ըստ Պետ դեպարտամենտի պաշտոնական կայքի տվյալների, այս տարի Green Card-ի խաղարկության մասնակցության համար Հայաստանից դիմել են 42131 մարդ, ԱՄՆ մշտական բնակության իրավունք ստացել է 1174-ը։ Դեսանք, ահավասիկ ուրիշ պասմը, որ 42131 Հայաստանի քաղաքացի ուզեն երկիրը թողնել ելնել։ Եվ ասիկա վերջին դարին է գսեն, ուրեմն Green Card-ի ածրակրին համար, եւ դեսակ, եւ ուրեմն 1174 հայեր 25-ին 35 դարեկան գտեսնեք, դարիկները ինչպես կզադեն, որովհետեւ Ամերիկան իր շահը շատ լավ գիտե, Ամերիկան իր երգիրը սարքել գուզե, ոչ թե քանդել գուզե, ինչպես Հայաստանի իշխանությունները, եւ մասնակետ գարող ուղեղներ գներ մուձե Ամերիկա, որպեսի զարկացնե երգիրը։ Իսկ Հայաստանի իշխանությունները ինչ կնեն այդ ուղղությամբ։ Ինչու համար նույն ձևի Green Card-ի լոտերի սիստեմը չունենան։ Լոտերի ունենալու պետք չունին, թող հրավիրեն սպիրկահայ մասնակետները, գիտնականները, բիզնեսմենները, որոնք կարողանան ազատ անգախ աշխատել նորմալ ձևով, եւ նայեցեք այդ երգերը ինչ կլա։ Սակայն եթե որ օլիգարխները եւ իրենք կոնտրոլ կնեն ամեն ինչ, անշուտ այդ վիճակին կհասնի։ Ուրեմն թուրքը մեզի սպանեցին եւ վտարեցին մեր երգերեն, նույն բանը կնեն այսօր Հայաստանի իշխանությունները, ովև վտարպերություն չի գա։ Ես ունիմ 5 րոպե ծերկարձիկներ առնելու, այո, համեցեք։ Ես ունիմ 5 րոպե ծերկարձիկներ առնելու, այո, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Զարուհին Հերոսը։ Այո, շնորհակալություն։ Այո, համեցեք։ Բարև ձեզ։ Այո, համեցեք դին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում եմ ձեզի։ Որ այդ հերոսացի ծողները զանգում են, իրենց խորհրդավոր կարծիքն են հայտնում, մի երկու շաբաթ առաջից է կանում, ինչի՞ չեն մասնակցում, են ակտիվիով ուզում են իրենց ձենը հնչի, դրա համար էլ ավել պակաս խոսում են, դիտում կար միտինգների մասնակցել։ Ճիշտ է, իրավունք ունիք, այդ ուղությամբ մենք ցույցում ունեցանք երկու շաբաթ առաջ ի պաշտպանություն Զարուհի Պոստանջանի, ուրեմն մոտ 10-12 հոգի էինք միայն, երանի թե ավելի մարդիկ լային, այդ օր մասին է, որ այս դիգինը գխոսի և կարևոր է ադիգա, այո, համեցեք։ Ես Զարուհին սալ լսեցի Եվրոպական Պարլամենտի մեջ, կարծում թե սխալ դեր սաված խոսքը, որ ամենաբար եվրոպական պարլամենտներում առաջ քիչ լավ չէր ցանկանում հայ դիտումները քանդը ու ինչ էր գալու գալու մասին։ Այո, լավ, շատ լավ, շնորհակալություն։ Ամենայն դեպս, եթե արժանի է լա Սերժ Սարգսյանը Քովասանքի, մի քիչ արժանի է լա Քովասանքի, մեկը որ այսօր ուրեմն Թուրքիա այդ գստորակրե, որ ուրեմն մարմինը պետք է լա, որպեսի ցեղասպանության հարցը միասին ուսումնասիրեն, այդպիսի իշխանության հետ, իշխանությունը, որ կարևոր չէ իրեն համար արտակախտ եղած է, չէ եղած Հայաստանի մեջ, որ ժողովրդին բարեկեցության և աբակային համար հստակ ձրակիրներ չունի, ոյդ է Քովասանքի արժանի չեն, ամեց որ Զարուհին իրականությունը զորավոր էր հարցումը անշուշտ, թերևս դեղին չեր, բայց թիմացինը արժանի մեկը լարն է, այնադեն ես կմտահոգվեի, բայց արժանի անցմը չեր, անորամար ես ոյդ ձևով
ինձի իրենց կարծիքը արժեք չունի։ Հրամեցեք։ Բարե պարոն Հարութ, շատ սիրեմ ձեր այս հաղորդակցությունը եւ ես պիտի քաչարերեմ, որ Զարուհին վեր շատ դիգիններ ոտքի գնան Հայաստանի մեջ այլևս, եւ մանավանդ երդասարտությունը կփաղի ասքան երկար աշխքշուկները լարեգավարության համար մոդեցած է, բավական բաների փոխվի գերեւի։ Ես անցամ կշնորհավորեմ եւ գխնդրեմ, որ տակավի նոր անցեր մեջ տեղել են եւ քաչ օրեն խոսին ղեկավարության դեմ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուրեմն մենք ունենք շատ մարժեքներ մեր մեջ, յուրաքանչյուրս։ Սակայն շատ անգամ մենք մեր արժեքները գամ չենք գիտեր, որչապ արժեք ունենք, գամ գբահենք ադիգա եւ գսենք թերևս վաղը, թերևս մյուս օրը, բայց այսօր է ժամը, եւ այդ արժեքները մենք ցույց տանք, փաստենք, որ մենք ավելի լավ ենք, չէ՞։ Եվ ադիգա պետք է ամեն ձևերով փաստենք ադիգա, եւ այս սպիրկահայ ուսակցություններուն, որոնք այսօր այս իշխանություններուն հետ են, մենք անոնց դեմ պետք է պայքարենք, որ դեպամեն է, որ մենք կռնանք գնել այստեղ։ Ավասիկ մեր պայքարը բավականին ընդլայնված է, եւ իմ ձեռքերով ես իրականությունները ցույց կտամ, որպեսզի մենք ճիշտ ուղեկցով երթանք։ Սակայն ավանդաբար, այս բոլորը դեսնելով, վերադարձը հիմնական է, այսինքն մեր զավակները, տորնիկները եւ մենք պետք է ամեն ձևով երթանք Հայաստան, մաս կազմենք, գաբեր հաստատենք, որպեսզի վաղը, երբ որ ուրիշ իշխանություն մկա, մենք արդեն պետք է ղած կեդինը պատրաստած լինենք։ Իրենք գնեն ամեն ձևով, իրենք նույնիսկ տելևիզիոնի ծրագիրներ այսօր կգրավեն գոր։ Գտեսնեք, որ իրենց ցերկերը եւ ոտքերը ուրդեները գասնի։ Հիմա իմ երրորդ բաժինը սպիտելա լման դարբեր ուղությամբ, մոտ 24 ռուբլիանոց դեսայարիզմը բդելա, ուր դոկտոր պրոֆեսոր Գարո Թերցագյանը, որ միզապուժ է, ասենք կամ յուրոլոգ է, այստեղ Լոս Անջելեսի Օրենջ Քաունթիի մեջ, 25 տարի է այսօր իր մասնակցության գծով Հայաստանի օգտակար գլա։ Ահավասիկ օրինակը, որպեսզի դուք ալ օրինակ առնեք, եւ ձեր զավակները, թորնիկները կամ դուք, կամ ձեր շրջանագի մեջ, որպեսզի ամենը իր քիդությունը դա, քիդությունը տրամ չէ, սակայն տրամեն ավելի արժեքավոր է։ Ահավասիկ անցմը, որուն ես անցամ կճանշնամ, Բերութենը սկսյալ, իր դիգնոչը կճանշնամ, եւ թե ինքը, եւ թե իր դիգինը մեծ աշխատանք դարած են Հայաստանի մեջ։ Դիտենք այս դեսայարիզը եւ օրինակ առնենք, եւ ամիջապես հետ կմիանամ ձեզի, շնորհակալություն։ Բարև ձեզ, դուք դիտում եք դիտակետ, այսօր իմ հյուրը ամերիկահայ բժիշկ ուրոլոգ Կարո Դերցագյանն է։ Բարև ձեզ, պարոն Դերցագյան, շնորհակալություն հյուրերին ընդունելու համար։ Իզմիրյան բժշկական կենտրոնի ուրոլոգիայի բաժանմունքի պրոստատիտի ախտորոշման կենտրոնում բացվել է կամ վերանվանվել է լաբորատորիան ձեր անունով։ Դուք նախկինում բազմաթիվ անգամներ նվիրատվություններ եք կատարել կենտրոնին, և սա յուրօրինակ շնորհակալություն է ձեզ, այո։ Դժտեմ, որ հիվանդանոցի լաբորատորիան չէ, այլ ուրոլոգիական բաժանմունքի պրոստատի ախտանշումի կենտրոն կամ սուիթ, որով դեռես անցյալին նրանց որոշ նվիրատվություններ, որ օժանդակազի իրենց գործներության, և ազիմ սա որպես գնահատանքի մի ժեստ կատարեցին, և ինձ անշուշտ անակնկալ էր, հաճելի անակնկալ, որ իմ անունը թվված է հոն, և սա ինձի կխտանե, որ շարունակեմ այս գործը։ Պարոն Դերցագյան, Հայաստանում պրոստատիտի խնդիրներ ունեցող տղամարդկանց թիվը շատ է։ Ոչ միայն Հայաստանում, ամենտեղ, որ երիկ մարդիկ կան, պիտի ունենան պրոստատի հարցեր, ուշքամ գալուղ, դարիքի հարցեր, ընդհանրապես 40-45 տարեկանին ետք, երիկ ունենա կերաջի հարց, երբ պրոստատը կընկնայինի զանազամբաճարներով, և մի զարցագումի ինչ-որ հարցեր կստեղծվին, անշուշտ նաև գա պրոստատի կախսկերը, որ թիվ մեկ կախսկերն է, մարդ կոնե ամերիկայի մեջ, միասանանակներում, մոտ 250,000-275,000 նոր թեպքեր ամեն տարի, և մոտ 30,000 մահացում ամերիկայի մեջ,
Եվ Հայաստանը դա պեր չէ, Հոսալգան, բավական բարձր տիպի այդպիսի վարականեր, գգարձվի թե վեց այր անցե մեկը իր գյանքի ընթացքին, մի մեջ առաջանա պրոստատիկ քաղցկեղը, ինչ-որ շատ ուրջ հիվանդություն է և պետք է գանխադեսել և թարմանել որչապ շուտ այդ չապ լավ։ Դուք առաջին անգամ Հայաստան եք եկել 1987-ին, ինչ հետաքրքիր հիշողություններն եք Հայաստանի հետ կապված։ Անմոռանալի հիշողություններ, բայց այդ հրավերը, որ ստացա այն ալենվա սովետական միության Հայաստանի իշխանություններեն, ավելի ճիշտ սպյուրքահայ մշակութային գաբերու կոմիտեի կողմէ, ինձի եղավ հոկտեմբեր 86-ին, որ այսպես ասած շագերդված կամ Հայաստան և փոս փոխանակեմ մեղացի իմ գործընկերներուն հետ, շատ մարդավորեցնող հրավեր էր, որովհետև գիտեի, թե սա բավական գործ պետք է ելա, բայց մերս եղած էր նախ տեսնել Հայաստանը, երկրորդ պամ է դալ Հայաստանից, որ դեսա մեր տասի հեռագությունն էր, որ երեխայի եղածել են, մենք ունենք հայրենիք, որ պետք է բաշտենք, պետք է սիրենք և պետք է օգնենք, մանավանդ միջավայրը, որ ես մեծած եմ Բեյրութի մեջ, շատ ազգայնական ոգի կար, մուսնիչները պատմական դեմքեր էին նշան պանաճան ժամանանի մեջ, ուրեմն սա արդեն մեջ դոկորած էր հայրենասիրությունը, երբ որ այսպիսի ինչ-որ չելնջ եկավ ինձի, ես որով է ժամանակը եկած է, որ ես բարդպես վճարեմ, և ընդունեցի հրավերը, վերջը մի քիչ դարեգության ավակում, թե ինչպես է ուրոլոժի վիճակը Հայաստանի մեջ, ինչ են գարիքները, և ստայմուս պատրաստվեցա ավակելով սարքեր, իրեր, կորձիքներ, որ պետք պիտունենա իմ աշխատանքին համար, և բարավանդ իմ նպատակս էր ներմիզուգային Transurit Surgery բծնել Հայաստանի մեջ, որտև իմ ռիսերչը, իմ ցուցտվարդը չիկար այս տեխնիկան, դեր անում էին բաց վերաբուժումներ, ուրեմն մի 6-7 ամսվա պատրաստությունների հետ, իմ նիկնոցս և երկու թերադի զավակներուս հետ եկանք Հայաստան ապրիլ 87-ին և սա սկիզբն էր մեր ճամփորդության և որ կշարունակվի։ 87-ից գրեթե ամեն տարի եկել եք Հայաստան, մասնակցելով գիտական ժողովների և փորձի փոխանակում եք իրականացրել։ Հեշտ էր։ Հավանաբար մեկ կամ երկու անգամ չեմ կարողացած ինչ-որ ագամաբաճարներով, բայց կմնամսել նվազրախինը 23-24 անգամ այս 26 տարիներ ընթացքում ես եղել եմ Հոս, ընդհանրապես սեպտեմբերի ամսի վերջավորության, օգտեմբերի սկիզբը, որտեղ սա այն ժամանակն է, երբ մենք ունենանք մեր գիտական դարեկան ժողովը, Հայաստանի ուրոլոգիական ասոցիացիան, որուն իմ մատինները մեկն են, 90-ական թվականներով սկիզբներում, և այսպես ամեն տարի աշխատանքի ձևը փոխված է, սկզբնական շրջանում մոտ 10 տարի բերում էի գործիքներ և այն, որտեղ ձեր վիճակը դժվար էր, այդ միջոցները ձերը դվաքսեին, ներածելու ապրանքներ, գումարները չկային, բերությունը ձեր չէր գայացած, սիստեմը ձեր հայտնի չէր մեր առողջապահական, ուրեմն ես կոսեի այդ պասը, որպես կարողանա կորցնել, և ամեն տարի, որ գուկայի, ասած օրից հաջորդ օրը գուսոտ տեղի թևերս գտնեինք կորձողության սենյակ և դուրս գուկայինք երեկոյան 15 ժամ հետո, գնեինք զանազան պարտ կորձողություններ, և այս ստեղծեց մի ամբողջ փորձառություն և փորձի փոխանակում ինչպես որ գսեն, իմ հայաստանցի գործընկերներուս հետ։ Պարոն Դարչակյան, ձեր փորձը Հայաստան սփյուռք կապի հաջողված փորձ է, ինչ հետաքրքիր բան կարող եք մեզ պատմել այս ժամանակվանից ի վեր, երբ առաջին անգամ ոտք դրեցիք Հայաստան։ Նախ հիշեմ իմ վերաբահությունս, որպես սփյուռքահայ, որտեղ Հայաստան մեզ համար ինչ-որ աբստրակտ կոնսեպտ էր, այսինքն կա Հայաստան, կա Արարատ, կա Մասիս, կա Երևան,
նկարներ լսած էինք, բայց որպես ֆիզիկական իրականություն մեզ համար սա արդեն երազ էր։ Միակ իրական փորձը, որ ես ունեցած էի Հայաստանը տեսնելու, երբ 60-ական թվականներով սկիզբները Հայաստանի երկիբարի անսամբլը եկավ Լիբանան, եւ մեզի դպրոցով դարին այդ համերգին, եւ մենք շշմած էինք տեսնելով այդ պրոֆեսիոնալ, այդ կատարյալ արքայավիստական այդ ծրագիրը, այդ երկերը, որ մենք լսած էինք, մեզի կդրվեին ամենալավագույն ձևով, այդ հայկական գործիքները, որ երբեք չէինք տեսել, եւ այլն։ Ուրեմն առաջնակամ լալով, այն ադենը ես որպես վադանի, սկացի Հայաստանը որպես իրականություն։ Այո։ Անգանցին սկսան մերքով այցելել զանազան լավորականներ, զանազան քրողներ, Սիլվա Գաբուդիկյան, Համոսահյան եւ այլն, այլն, եւ սկսան քան մեր դպրոցը ժամանան։ Եվ մենք սկսանք սկարտը, այո, գա ընդեղ իրական, սկական հայրենիք մը, որոր մը ուսանք մեզի ավիտը կդրվի դեսնելու։ Ուրեմն, բայց դա գարնա է վերաբարություն, որ ինչպես կդեք գային կաղաքական ինչ-որ արսեր, թե միջասկային, թե միջայգական, եվ այլն։ Ուրեմն, չէի կդեր, թե ես ինչպիրի կտնեմ հոս, բայց իմ զվադագս էր կալ և ինչ-որ մի տակպերություն ընել, make a difference։ Եվ շատ մեծ էր իմ զարմանքը և քողունակությունը, այդ սկացումով, որ սկացի երբ առաջնական օդանավեն իջավար, երբ նա ես առերադին տեսավ, երբ մեջս ինչ-որ ասանք, իֆորիանը սկսավ, երբ մինչև հիմա սահիկի վրա ունինք վիդեոյի վրա, թե ինչպես խելակարված կնում կարիս եմ, երբ ասանք, կարիս թե ու եմ, գործված։ Երբ որ ուշկի եկանք, սկսանք տեսնել Հայաստանի իրականությունը, անշուշտ լայն հարցեր, պետք էր լայն, ուրչի գա հարց, բայց նաև դար հայություն, իսկական հայություն, չերմ ընդունելություն, ինձ ասած էին պրոֆեսոր Աղաջանյանը պիտի լինի ձեր ուրինգալը, ես ուրեմն ֆանտաստիկ գերեվարայություններ ունենայի, ով ես Աղաջանյանը արդյոք ինչ տեսակի անձ և այլն, և իմ առջև եկավ շատ քաղաքագիր, շատ քրտիս քաղաքավար մարդը, որ լավ իր գարենին, որ իմ առաջին այցելությունը լավագույն ձևով, և ադիգագազեմ շատ կարևոր էր, որ առաջ այդ քեմիստրին ստեղ զվեցավ երկու հայ անհատներու միջև, առանց նախաբաշարումի, առանց անձնական ռեյմեք շահի կամ ինչ-որ competition-ի, այլ մենք միացած էինք մեկ երազով, որ պիտի փորձենք հայկական ուրոլոգիան առաջացնել մեր ձեռքի դալով, և շատ ուրախ եմ, որ այսօր առանց ռեյմեք վարանումի, գտնամսել, որ ուրոլոգիան Հայաստանի մեջ ամենայն ջանցված և սիրված և հարկված մասնակցությունները մեկն է, որում նաև մյուս մասնակցությունները կփորձեն գուսան օրը նմանիլ։ Պարոն Դարսեկյան, ինչպես կգնահատեք առողջապահական կուլտուրան Հայաստանում, ինչպես են մարդիկ վերաբերվում իրենք իրենց առողջությանը, և ինչպես կգնահատեք առողջապահության համակարգն առհասարակ, որ փուլում ենք, ուր ենք հասել, ուր կարող ենք հասնել։ Ադիկա շուշտ բարձրագիտական հարց է, ես վիրաբույժ եմ, ես բժիշկ եմ, նաև բայց թիտած եմ ինչ տեղի ունենա, և սա ժամանակավոր, ժամանակի գարոտ հարց է, այսինքն մենք չենք կնար, թեև 20 տարին քիչ ժամանակ չէ, փոխել մտահոգություններ, փոխել հաստատություններ, որ խարսխված են հին այդ կոմունիստական մտահոգության և սիստեմին վրա, թե ժողովրդի մեջ և թե երբեմն դժվարտաբար առողջապահությունը մատուցողներում մեջ, դա պայց փոփոխություն, այսինքն ես շատ դվավորված եմ օրինակի համար, երբ հայ հիվանդները կովս կուկան իրենց արխիվներ, իրենց ցերքը, շատ դեղյակ են իրենց հիվանդության մասին, զարմանամ, մեր հիվանդները այդպես չէ օրինակի համար, շատ անգամներ, գիտեն իրենց սոնոգրաֆիայի նվազագույն մանրամասնությունը, գիտեն իրենց անալիզներում արդյունքները և այլն, հետաքրքիր են և ուզեն բավանալ։ Երբեմն դժվար է
գտնել այդ access-ը, այդ այդ որտեղ ինչ որ ձեր սիստեմը չի կայացած, չի գա թեր եւս դարձված բաբավակրուսյան սիստեմ, ընդհանրապես մաթիկ պետք է կողքան իրենց առաջավանան զասերը, թե եվ որճավոր կինեմ, ամբադսպար խավերը ունին բետական նովանավորություն, այսպես ասած բետական մատվեր, որ շատ մի մատանոսներ ընդունին, բայց սեմ սեզի, որ արդեն փոփոխությունները ակներև են, շատ պարզ օրինակ, որ բադայեցավ երեք, ձանացացած էի մի լավ ընտանիքի, որոնց տիկինը մայրիկը քար ուներ, միզակարային հարց. Եվ ես սիրում եմ, եթե գուզեք, ես ձեզի գտնամ օժանդակել այս հարցը լուծելու, ռամմեցեք այդ հիվանդանոցը, որ ես կաշխատիմ, այս բարակային Իզմիրյան բժշկական կենտրոնը, և ես օժանդակեմ ձեզի, որ կարենանք այս հարցը լուծել. Իրենք ուրեմն ոչ Երևանեն են, այլ դուրսի մարզերեն. Չի հարցուցի իրեն ապահովագրության մասին, գումարի մասին, այդպես իմ հարցից չէ, ինքը ուսուցչուհի է. Շատ մեզ զարմանքս և ուրախությունս է, ինձ ասացին, թե արդեն երկու տարի է ուսուցիչները ապահովագրված են Մելության կողմից և լավ պատետով. Եվ այս ուսուցչուհին, որ երկու տարի առաջ պիտի գար հոն, գլուխը գաղ, մտահոգ, որ չունի գումար, չունի ապահովագրություն, հանկարծ այդ ներավ, թե ունի շատ լավ ապահովագրություն, որպես ուսուցչուհի Մելության կողմից. Եվ շատ արագ ստացվեցավ, որ դույն օրը կարողացանք իր ընդհարմանումը կատարել և դույն ուղարկել, շատ efficient, շատ արագ սևով, իմ կողը այդ նույն կորզողությունը պիտի դևեր մեկ են երկու շաբաթ, զանազան, այո, որ դեպոն ավելի red tape կա, insurance-ը պիտի verify-ն է, հիվանդանոցին ցուցակին պետք է, և այն և այն. Ոս ավելի թեր այդ հոնչեն ասած, ավելի թեր այդ հորզնական մոտեցումը գա, առավել այդ ծրվածությունը, որ գա հիվանդանոցի մեջ, որ բժիշկը հենց կաշխատի հիվանդանոցի մեջ, սա ունի անշուշտ իր առավելությունները և իր բացասական կողմերը, բայց այս վարակային օրինակ համար ռոքյական բաժանմունքը Իզմիրյանի ամբողջ 6-րդ հարկը կսպաղեցին է, որում գեսը հիվանդներու սենյակներն են, իսկ մյուս կեսը լաբորատորիա, բժիշկներու կրասենյակներ, ինչպես նաև թարմանման միջոցներ, ինչպես լիթոտրիպսի, ինչպես ալտրասաունդ, թերցագյան պրոստատի, ինչպես կրասենյակը, ուրդերեք ունենան պրոստատի հիվանդություններու ախտանշումներ և բուժումներ. Ուրեմն, և շատ ավելի մատչել է անշուշտ կիներով պաղտադած ադասամանյան կիներու և գրեթե հավասար որագով ինչուչ է, ուրեմն հույսս է, որ այս լավ գեղով մեր արմլին և ավելի զարխանան, որ մեկարնանք ոչ թե միան մեր ժողովրդին, դա լավակույն բժշկական ձարայությունները, հարկելով հիվանդին անձնավորությունը և իր իրավունքները, նաև ինչու չէ դուրսից հրավիրել հիվանդներ որքան և օգտվին այս մեր ընծերած ձարայություններն և ինչու չէ երկրին բերեն որոշ դուտական դնդեսական հարաբերություն։ Դուք նշեցիք, որ Հայաստան առաջին անգամ եկել եք տիկնոջ և զավակների ուղեկցությամբ, ինչ մասնագիտություն ունեն ձեր երեխաները և արդյոք նրանք էլ հետաքրքրված են Հայաստանով ճիշտ այնպես, ինչպես դուք և ձեր տիկինը։ Okay. Գտնամ ասել, որ մեր թուստրը Թարինը 8 տարեկան էր, երբ առաջին անգամ եկանք Հայաստան, իսկ Արամը, մեր տղան, 5-6 տարեկան, 6 չէր, և ադիկա արդեն իրինց վեջ արդեն տրոշված է Հայաստանը, երբ արդեն շատ երեխա էին, և գտնամ ասել, որ աշուշտ երեկ դարպես էր ունտեն, իրենք դարպես ձևով գնային ամեն ինչի, բայց երբ կուկա Հայաստանի և Հայաստանը սիրելու և ուզելու, օժանդակելու, ապնելու, կարծես մեր օրինակը գուզեն ընդօրինակել,
Օրինակ Մարտարինը, իմ աղջիկս, եկած Հայաստան շատ անգամներ, թեև 16 տարեկան էր, երբ եկավ շարժեն ետքը, կամ ինչ չեմ գիտեր, եկավ և երկու ամիսոս աշխատեցավ որպես գամավոր, Project Hopi panelers, իրենց կլինիկայիններս, հոգտանելով երեխաներու, որ դուժաձեին, կամ հարցերունեին, սկոլիոսիս և այլն, ատկե ետքը վերատրացած և շարտ անգամներ, և իմ Ամերիկայի մեջ ինքը կորզունի անդամներեն է Արցախ Development Group ոչված խմպագին, որ գմիդի ինչ-որ հարաբերություններ ստեղծել բիզնեսային և ակադեմիկ շրջանակներու հետ, Արցախի հետ, Արցախի ինչ-որ գայրուսներու հետ, արդեն եղած է Արցախ երկու անգամ և այդտեղ ունեցած է կարգմը ժողովներ և ավարտվածիք նոյեմբերին արդեն կազմակերպված են հաշուտապեր մի ձեռնարկ, որպեսզի կարողանան այս աշխարհանքը տնել ավելի ամուր հիմերու վրա և շարունակել այս գործը, ինքը գործունեությամբ իրավապան է և աշխատի որպես թադախազ Los Angeles City իր համար, ուրեմն իր դիտղոսն է, Deputy City Attorney-ի և շատ լավ գնի իր գործը։ Կարով Արամին անավելի արտիստիկ տաշտի մեջ է, երեք ընկերներով ասկե 5 տարի առաջ ունեցին սինեմայի կամ մուվիի production and marketing firm, որը գոչվի XYZ Films, և արդեն այդ շատ դժվար բնակավարեն ներս ունեցած են որոշ աջողություններ և դարվե դարի նույնիսկ ունամսել ամսի ամիս, ավելի իրենց անունը գդարածվի և ուսանք մոդորեն մամուլին մեջ են գարտակ իրենց նոր աջողություններու մասին, Արամն եկած Հայաստան և շատ ջահել դարեկին եկավ և Թալինին հետ նաև գամավոր ժամանակացուցին արտարադատության նախարարության մեջ, օգնում էին թարգմանություններով, որ հայերեն լավ գիտեն, անգլերեն, հայերեն և այլն, և մնացինոս երկար ժամանակ շապատերով, և քաղաքը սիրում են, միշտ ուզում են քալ, բայց արդեն աշխատին և իրենց ազատ ժամանակ այդ շատ լայն չէ, բայց կուսամ, որ ենեք պիտի շարունակեն իրենց այս կապը։ Իսկ քալով դիգինիս, Սիլվին, անգա այլ շատ հայրենասեր և իմ խտանն է ձևովմը, որ դեր եթե չլար իր կաշելերությունը դարիներ ընթացքին միշտ չէ, որ միասնի գազենք, ինքը միշտ ինձի կաշելերած է և հբար գաղած է իմ աշխանակներով, բայց է նաև ինքնալ իր գարկի նրած է իր պաժինը, սկսպնական շրջանում 1991 թվականին երբ հոս էինք, եղած էին այդ Սումգայիթի և այլնի, և իրեն դարած էին տպրոց հրաբարյակի մոտ, որ մեզ մասամբ բադսպար այալ աշակերտներեն էին, որ ուսախոս էին կամ այլն չէին թիր և, ուրեմն թիվ 57 տպրոց կամ ինչ, և ինք այն անդենոմին չապեցսավ, մենք ուզենք ոժանթակել այս տպրոցին մեր միջոցներով և նաև մեր կաղոտի միջոցներով Orange County-ի մեջ և սկսավ կործակցություն, որ ինքը պուն պանն էր, ռահավիրան էր, վերջ այդ տպրոցը պոխատրվեցավ ավելի տեմի Սարյան փողոցի մոդելը և այսօր գոչվի Մուշեղ Իշխան վարժարան, որ լավ տպրոցները մեկն է, և մենք դարիներով այդ տպրոցին նրծուկ կանգնանք մեծանք, այդ տժվայորերուն նույնիսկ իրենց ավավավեցին վարարան, որ դեր լույս չի գար, որ գարեն այն դաղտակ վարելով երեխաներուն չերըն բահել, որ նորոգեցին որոշ պաժանմունքներ, ինչպես նաև հաս դարդ մգերբության գողմ է, որ Սիլվին աշխոշտեր է գադարել, որ ամեն դարի լոգիկ կումարով գուկայինք և այդ կումարները գպաժնեինք ուսուցիչներում նանխիք, որդև այնադենը ամսականները 5 դոլար էին,
5 dolari, 10 dolari, մենքը բերեինք ինչ-որ որոշ շոշափելի գումարներ, որպես շնորհակալություն այդ ուսուցիչներին և անձնակազմին, որ այդ դժվարին պայմաններում մեջ շարունակեին մնալ այս երկրում և Բուդային իրենց ծավալքույնը, որ մեր երեխաները սովորեն, երբ Մուշեղ Իշխանյան Երևանի դպրոցներում վիճակը ավելի բարելավվեցավ, մեր նույն աշխատանքը շարունակեցինք սահմանամերձ գյուղերի մեջ, Սևկար, Պետկապեր և այլն, ուր նույն աշխատանքը դարինքոն թերցյալ օժանդակությունը վայելելով օքեպսի, մինչև վերջերս, զարազան նորոգություններ և այն և այնն. Որեմն ինքն էլ շատ մեծ տեղ խաղացած է այս աշխատանքի մեջ, իր ձևերով, իր միջոցներով. Սկացումը երկուստեք է, մենք ավելի հարուստացած ենք մեր հայաստանյան այս փորձով, այս սկացումներով և ավելի զորավոր, ավելի լավ հայ կսկանք. Եվ ամենակարևորը, որ մենք իրականությունը գիտենք. Դժբախտաբար երբեք մեր սպիրկի մեջ կան որոշ բացասական միտքեր, բացասական խոսակցություններ, բայց չես տեսել լավ բաներու մասին, թրական բաներու մասին. Ամենակարևորը ես խոսք ուղղեմ գվկայեմ, թե առաջ խաղաց կա, այո, անհարցեր, ուր չկա հարցեր. Հելիրում էիք միացորդակներ ու իրջակը, այս վերջին մեն ամսվան ընտացքին, որ բիջեն եղավ, բիջեն չեղավ, որը մնամեն երգիր ունի իր հարցերը, մարավանդ Հայաստանի պես երգիրմ է, որ թե մակրաված այս շապ դժվարություններ, այլ դեղեր ապակային շարնակ ենք մեր կործը։ Շատ լավ պարոն Դերցակյան, աստված ձեզ և ձեր ընտանիքին երկար կյանք և բարօրություն տա։ Ես առանց ուզվելու չէի կարողանում լսել ձեր պատմությունը։ Դուք այն մարդկանցից եք, որոնց և գործը և առհասարակ գոյությունը պետք է մեր երիտասարդ անկախ Հայաստանին։ Շնորհակալություն ձեզ լինելու և Հայաստան գալու և մեզ օգնելու համար շնորհակալություն։ Շնորհակալություն նաև ձեզ, հիշեցնեմ, որ ես զրուցում էի բժիշկ ուրոլոգ Կարո Դերցակյանի հետ, շարունակեք հետևել Սիվիլնետին։Հավասիկ դիտեցինք լավագույն օրինակներն մեկը, դոկտոր Կարո Դերցակյանի փորձառությունը Հայաստանի մեջ, և տեսանք, թե մեկ անց ինչ բաներ կգրնանել, եթե ուզե, եթե կարողություն ունենա և հավատք ունենա։ Եվ այդ է, որ գբաքսի մեր շադերուն։ Ավասիկ օրինակ մը, որուն պետք է մենք բոլորս հետևինք, ամեն մեկը իր կարողության սահմաններուն մեջ, ամեն մարդ չէ, որ բժիշկ է, ամեն մարդ չէ, որ պաստապան է, ամեն մարդ չէ, որ գիտնական է, սակայն նպատակը հստակ պետք է ելա, թե մեր նայվածները պետք է ուղված լան դեպի Հայաստան, և որևէ օգնություն մեր քույրերուն և եղբայրներուն, մեծ բան կփոխի թե մեր մեջ, թե Հայաստանի մեջ։ Այս ձևով կվերջացնեմ իմ ծրագիրս, կհանդիպինք եկող չորեքշաբթի ժամը 10-ին գիշերպարի, և նախքան անիգա կուզեի հայտարարություն մնել մորցա, ուրեմն այս շաբաթ-օրը հոկտեմբեր 26-ին Կիդաժողովը պիտի ելա, ուրեմն Բրբենքի մեջ, Ուդբերի համալսարանին մեջ, որուն հասցեն է 7500 North Glenox Boulevard, ուրեմն Բրբենքի մեջ կա Մայր դաջարը, Էջմիածական, դիշտ անոր թիմացը, ուրեմն Մեսրոբ Մաշտոցի ձրնդյան 1650 ամյագին նվիրված Կիդաժողովը պիտելա, այս շապատոր, և մուտքը ազատ է, այս շապատոր, հոգդեմպեր 26-ին Ուդբերի համալսարանին մեջ, որ ինչպես ասի դաջարին մեր Բրբենքի եկեղեցին թիմացն է,
Եվ տասախոսներ բիլելան, մոտ 7-8 հատ, հայր Լևոն Զեկյանը բիլի խոսի Մեսրոբ Մաշտոց անվան խորուրդը 16 տարերու հայեցագետեն, դոկտոր Ապել Կահանա Մանուկյանը բիլի խոսի հոգևոր պետականության գերտման և ազգային ինքնության բահբանման ծրագիրը 5-րդ տարուն և այսօր, դոկտոր Աբրահամ Դերյանը բիլի խոսի Գորյունի վարք Մաշտոցի կառուցված տուն նպատակը, դոկտոր Սրբուհի Հայրավեդյանը բիլի խոսի ազգային ինքնության արմադավորումը և մի հիմնավորումը, դոկտոր Երվան Զորյանը բիլի խոսի հայկական համացանցային համասարանի առաքելությունը և հայկական ինքնության ամրագայումը, դոկտոր Հակոբ Գյուլիջյանը բիլի խոսի լեզվի հերանգարները պատկանելության և ինքնության հարաբերականացման ու համաշխարհանացման թիմաց, և այսպեսով մեծ պամը բիրելա, ուրեմն կիրաժողոմ բիրելա, արդվա 9-ն մինչև ժամը 5, բոլորը տրավիրված եք, Ուդբրի համալսարան, այս շապատոր ժամը 9-ն մինչև 5, ուրեմն ժամը 9-ին անպայման եկեք, ոչ 5-ին, ժամը 9-ին եկեք, և հավասիկ բազմաթիվ պրոֆեսիոնալ տասախոստյուններ, որտև այսօր Մեսրոբ Մաշտոցը հայ ժողովրդի հիմնադիրներեն մեկն է. Okay, եղած է, շնորհակալություն, կանտիպին գեգող չորեքշաբթի։